Բարև ձեզ։ Արեմտյան Հայաստանի Պետական Հեռուստադեսության եթերի լուրերու հերթական թողարկումն է այսօր եթերով։ Արեմտյան Հայաստանի Հանրապետության նախագահ Արմեն Աբրահամյանը ներկա գտնված է Փարիզի մեջ Զարե Սինանյանի հետ կայացած հանդիպման։ Ադրբեջանի զինյալ ուժերը Արցախի Գարմիր Շուգա և Թաղավարտ համայնքներու բնակելի դուներու ուղությամբ կրակահերթեր արձակած են։ Իրանը կհայտարարի Բարսից ծոցև ձով միջանց կգանցնի Հայաստանով։ Հայկական սպառնալիք թուրքերու համար, ինչպիսի հարաբերություններ գուզե հաստատել Անկարան։ Հայաստանի, Եվրամիության և անորանդան պետություններու միջև նախադեպված է ստեղծել ընդհանուր ավիացիոն կոդի։ Ինչքան հայկական քինի վաճառված է 2020 թվականին։ Օսմանյան թղթաթրամը ընդեմ պատմության զեղծարարության։ Ինչպես արդեն տեղեկացուցած ենք, Փարիզի մեջ տեղի ունեցած է Հայաստանի Հանրապետության Սփյուռքի գործերու գլխավոր հանձնագադար Զարե Սինանյանի հանդիպումը հայ համայնքի և դարբեր հայկական գազմագերպություններու ներկայացուցիչներու հետ։ Հանդիպմանը ներկայացված է նաև Արեմտյան Հայաստանի Հանրապետության նախագահ Արմեն Աբրահամյանը, ով ներկաներուն համարոտ ներկայացուցած է Արեմտյան Հայաստանին առնչվող ընդհանուր հարցերը և անոնց շուրջ տեղի ունեցած իրադարձությունները։ Նախագահ Աբրահամյանի խոսքին մեջ առանձնագիտ հատկացուցած է Արեմտյան Հայաստանի հեռուստադեսության, որը Հայաստանի Հանրապետության մեջ թանթաղ, բայց վստահ ու գայուն քայլերով առաջ կշարժվի։ Հերուստադեսության գրասենյակը կգտնվի Երևանի մեջ, որտեղ ի թիվս լրագրողներու դաշխատին նաև դարբեր լեզուներու թարգմանիչներ։ Լուրերը կհերարցակվին 5 լեզուներով՝ արևմտահայերեն, թուրքերեն, ռուսերեն, անգլերեն, ինչպես նաև ֆրանսերեն, որը թույլ կտա աշխարհի դարբեր երկիրներուն մեջ բնակվող մեր հայրենագիտներուն, այդ թիվին բռնազավթված Արեմտյան Հայաստանի մեջ բնակող թուրքախոս հայերուն, ամրապնդել գաբը հայրենիքի և դարակիր հայրենագիտներու հետ, ավելի լավ ճանչնալով իրենց պատմությունն ու պատմական հայրենիքը։ Դրվարի 11-ին Արցախի Հանրապետության Մարդունի շրջանի Գարմիր Շուգա և Թաղավարտ համայնքներու հարևանությամբ տեղակայված ադրբեջանական թիրքերեն գրագահերթեր արձակված են թիդարգվող բնակելի դուներու ուղությամբ։ Այս մասին թիմադեդ Ռիրեչին քրած է Արցախի մարդու իրավունքներու պաշտպան Քեղամ Ստեփանյանը։ Անմասնավորապես նշած է, ադրբեջանական կողմը ուղիղ թիրախավորած է խաղաղ բնակիչներու դուները, որու հետևանքով վնասված են բնակելի դուներ։ Նույն գործողություններու ընթացքին խոցված է նաև Գարմիր Շուգա համայնքի բնակիչի Դան Բադուհանը, իսկ քնթակը ներթափանցած է Դան հյուրասենյակ, որտեղ գտնվեին Դան տիրոջ անչափահաս 3 երեխաները և գինը։ Հատկանշական է, որ նկարագրված է թեպքը վերջին օրերուն ադրբեջանական զինված ուժերու բարբերական ահապեկչական ակտիվացված գործողություններու հերթական թրսևորումներ։ Հայաստանի մեջ Իրանի թեսպանաբաս Պատախշան Զոհուրին լրագրողներուն ասաց է, որ Բարսից ծոց և ձով փոխադրային միջանցքը պիտի անցնի Հայաստանի տարածքով, կփոխանցեին Ֆոտեկա 24-ը։ Բարսից ծոց և ձով դարանցիկ միջանցքը բազմաթիվ հնարավորություններ կստեղծե ոչ միայն Իրանի և Հայաստանի, այլ նաև ձրակրին մասնակցող բոլոր պետություններու համար։ Իրանը կսպասե դարանցիկ միջանցքի հետ կապված իրավական հարցերու ուսումնասիրության ավարտին, ասաց է Հայաստանի մեջ Իրանի թեսպան Աբաս Պատախշան Զոհուրին։ Ան նաև ընդգծած է, որ այս միջանցքը գապ չունի Զանգեզուրի միջանցքի հետ, որու մասին հաջող կխոսին ադրբեջանական իշխանությունները։ Հայաստանի ղեկավարությունը իր հերթին կմերժեն նման միջանցքը ստեղծելու հնարավորությունը։ Թուրքիայի վերջին հարցումները ցույց տված են, որ բացարձակ մեծամասնությունը սպառնալիք կտեսնի Հայաստանի կողմը և չի ցանկանար հայերու հետ հարևանություն ընելու։ Այս արդյունքները միայն հաստատած են հայ փորձակետներու մտահոգությունները։ Սպուտնիկ Արմենիայի հետ զրույցի ժամանակ ելույթ ունեցած է թուրքակետ Դիրան Լոկմագոզյանը։ Թուրքական քաղաքականությունը կարող է որոշ չափով շեղվել, բայց ուղությունը մեկն է, և այդ ճանապարհին Հայաստանը պետք չէ ըլլա։ Թուրքիայի քաղաքականության մեջ հարցը այնպես դրված է, Հայաստանն ու հայ ժողովուրդը պետք չէ ըլլան, կամ պետք է ըլլան Անկարայի վերահսկողության տակ։ Գարգավորման ներկայիս գործընթացը բոլորովին չի նշանակեր, որ թուրքական իշխանությունը կփոխե թուրքասարագության վերաբերմունքը Հայաստանի նկատմամբ։ Այստեղ հարց կառաջանա, ինչպես Հայաստանի մեջ հարևաններուն կվերաբերվին հարաբերություններու չերացման վերջին գործընթացներու ֆոնին, մասնավորապես ասաց Լոկմագոզյանը։ Կառավարության նիստին հավանության արժանացած է 2021 թվականի նոյեմբերի 15-ին Բրյուսելի մեջ ստորագրված Հայաստանի Հանրապետության մեկ կողմը և Եվրոպական միության ու անորանդան պետություններու մյուս կողմը միջև ընդհանուր ավիացիոն կոդի մասին համաձայնագիրը վավերացնելու մասին Հայաստանի Հանրապետության օրենքի նախագիծը։
Համաձայնագրի հասանելիությունը հավասար մրցակցային պայմաններով։ Ընդհանուր ավիացիոն կոդին թույլ կտա նաև ընդլայնել օդային հաղորդակցությունը և զարգացնել միջազգային ավիացիոն համագարկը։ Միաժամանակ կգնգալվի, որ համաձայնագրի վավերացումը խթան կհանդիսանա արևդուրի զբոսաշրջության, ներդրումներու և ընդհանուր առմամբ Հայաստանի սոցիալ-տնտեսական զարգացման համար, ապահովելով շարժունակության ավելի լայն հնարավորություններ։ 2020 թվականին հայկական խաղողի քինի արդահանումը նվազած է դնդեսության մեջ ճգնաժամային իրողություններու պատճառով։ Ռուսաստանը կշարունակե մնալ հայկական քինիներու ամենամեծ շուգան։ Հայկական խաղողի քինի գեսեն ավելին արդահանդի այդ երգիր։ Այստեղ է գնում ամբողջ արդահանման մոտ 56%-ը։ 13% են քիչ ավելին արդահանդի Ամերիկա Միացյալ Նահանգներ։ Մնացած շուրջ 30%-ը այլ երկիրներ՝ Ուկրաինա, Բելգիա, Շվեյցարիա, Ֆրանսիա, Իտալիա, Նիդերլանդներ, Լեհաստան, Կանադա եւ այլն։ Չինաստան արդահանման ծավալը եւս դեռ շատ շնչին է։ Նշենք, որ այս ցուցանիշները կվերաբերվին միայն խաղողի քինիին, իսկ ինչ կվերաբերվի մրգային այլ քինիներուն, անոնց արդարությունն ու արդահանումը Հայաստանի Հանրապետության մեջ վերջին դարիներուն գդրուկ ավելցած է և նույնիսկ հերազանցած է խաղողի քինի արդահանման ցուցանիշը։ Արևմտյան Հայաստանի տարածքը զբաղեցնող Օսմանյան գայսրությունը բազմազգ և բազմագրոն պետություն էր։ Այնտեղ բնակող ժողովուրդները իրենց նախաձեռնողականությամբ և ստեղծագործ ուժով քերազանցած են դիրապետող թուրքերուն։ Դնդեսության ամենամեծ մասնապաշտինը կգտնվեր գայսրության հայ, հույն և հրեա քաղաքացիներու ցերքին։ Հատկապես մեծ էր հայ և հույն ցերնակատերերու աստեցությունը, և այդ փաստող բազում վկայություններու մեջ են նաև մեզ հասած Օսմանյան արժեթղթերն ու թղթաթրամները։ 1880-1890 թվականներուն դպված և շրջանառության մեջ թրված մեկ Օսմանյան ոսկե արժողությամբ թղթաթրամը լավագույնս կպաստե Վերոշ Արաթրյալը։ Թղթաթրամի վրա 4 լեզվով՝ օսմաներեն, ֆրանսերեն, հայերեն և հունարեն գրված է թղթաթրամի անվանական արժեքը։ Օսմանյան գայսրության ողջ տարածքով տարածված էր հայկական բանկերը, արևդրային դուները, ապահովագրական ընկերությունները և դնդեսական նշանակության այլ գազմագերբություններ, և տրամաշրջանառությունը հայ ժողովրդի գողքով անցնել չէր կարող, ինչով այլ պայմանավորված է հայերեն լեզվով քրության արգայությունը թղթաթրամի վրա։ Այսօրվա համար նախատեսած էինք այսքանը, հաջորդին ցեզի կներկայացնենք հայ ժողովրդական ստեղծագործություն։Տեսահոլովական ողջական դարբերակը ներկայացված Արևմտյան Հայաստանի Պետական Հեռուստատեսության պաշտոնական Գայ Քեչեն։ Մնացեք խաղաղությամբ։